Հրաձգության առաջնություն միայն կանանց մասնակցությամբ Հայաստանի զինված ուժերի կազմավորման 20-ամյակի արթիվ Հայաստանի Հանրապետական կուսակցության ավանի տարածքային կազմակերպությունը դպրոցների եւ մանկապարտեզների 50 ուսուցիչների ու դաստիարակների մասնակցությամբ անցկացրել է հրաձգության թիմային առաջնություն։ Հաղթողները պատվոգրեր եւ հուշանվերներ են ստացել։ Աշխարհագրական այնպեսի դիրքում ենք, որ իսկապես պետք է որ հայկինը տիրապետի զենքից օգտվելու կանոններին։ Հանրապետականի նոր նորքի տարածքային կազմակերպությունը տոնական համերգ է անցկացրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում։ Տարես տարի ավելի ուժեղանում է մեր բանակը եւ կազմավորվում է։ Դրա համար մենք յուրով ենք մոտենում այս տոնին։ Ինստիտուտի գրադարանի շուրջ 1500 կտոր գրականություն, իսկ ապագա սպաներին նոթբուք եւ տեսաֆիլմեր դիտելու համար մեծ էկրան են նվիրել։ Նման նվեր են ստացել նաև Դավիթ Հաշենում գտնվող զորամասի զինվորները։ Հայոց բանակի կազմավորման 20-րդ տարեդարձի միջոցառումները սկսվել են նաև Շիրակի մարզում։ Բանակի կայացման գործում մեծ ներդրման համար ՀՀԿ Շիրակի մարզային խորհուրդը պարգևներ է հանձնել ավելի քան 320 զինվորականի։ Բրավո։